Եվ այս բաց ուշադրություն Իսպանիայում ապրող մեր հայ ժողովրդները ահազանգում են որ դժբախտությունների մեջ են կոնկրետ Վալենսիա քաղաքում տեղի ունեցել սարսափելի ջրհեղեղ հեղեղված քաղաքի մեծ մասը մեքենաները անցել են ջրի տակ բնակարանների առաջին եւ երկրորդ նայվտեղ դերդ երրորդ հարկերը լցված են ջրերով իրավիճակը շատ սարսափելի եւ ծանր է մենք գիտենք որ վալենսիայում ապրում է մեծ քանակությամբ հայություն եւ կոչ են կանում նրանց համախմբել համ եւ նաեւ իսպանիայում եւ ոչ միայն իսպանիայում եվրոպայի տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցները պետքա աջակցություն հայտնեն իսպանիայում հայերին որոնք տուժված են ջրեղեղի արդյունքում եւ հնարավորության չափով աջակցություն ցույցաբերեք գնացեք օկնեք կամ ինչ որ օգնություն ուղարկեք մեր հայրենակիցերին որpիսի նրանք այս ցանր վիճակից դուրս գան, իհարկե մենք բոլորս հասկանում ենք, որ շատ շատերը ապրում են վարձակալած բնակարաններում, մի խոսքով աշխատում են, հազիվ կարողանում են վարձ վճարել եւ իրancs կենցաղային հարցերը կարկավորել ու հիմա հայտնվել են նման աղետալի պայմաններում, ամբողջ հայության օգտության կարիքը իհարկե կախոսքը վերաբերում է ยุโรปա բնակ հայերին, որ աճակցության տեղ է բացվել, գնացեք օկնեք ինչem assum թե Հայաստանի հայերը պետքա իրանց այս վարդ պայմաններից մի բանել ողնություն ուղարկեն չնայած նրան որ մենք մի ուժը տեսնենք թե Հայաստանը կարողա ողնություն ուղարկի իերկե դա որոշակի առումով զարմանալի կլինի քանի որ ընդհանուր առմամբ եվրոպան է Հայաստանի ողնություն ուղարկում բայց հաշվի առնելով վալենսիայի հայկական բնակչությունը ինչ քանակությամբ է նրանք արժի Հայաստանի հարավպետությունը բրկարարական ճարայություն իրականացնի Վալենսիայում։ Այնն ընդհանրապես իսպանացիները մեծ համար վատ ընկերներ չեն եղել։ Իսպանիան հայերին միշտ է ընդունել շատ լավ եւ ընդհանրապես շատ դրական ազգ են իսպանացիները եւ արժե իսպանացներին իհարկե օգնել։ Չէ՞ որ երկրաշարժ եղյունացավ Թուրքիայում։ Հայաստանը դեպի Թուրքիա օկնություն ուղարկեց։ Միգուցե սա Հայաստանի համար նաև հնարավորություն է, որ մենք մեր ճանաչնալով հանդերց փորձում ենք ոկնել Իսպանիային այս վիճակից դուրս գալու համար։ Մեր ճափով իհարկե մենք չենք կարող մեծ հնարավորություններ անցնել Իսպանացներին, բայց մենք մեր ճափով պետքա օկնենք, որpիսի Եվրոպայի աճքին ինչ որ ճափով բարձրանանք եւ մեր մասին ավելի դրական կարծիք ձևավորվի շատ շատերը մեզնկանում են որպես ռուսական ամեր պետություն չպետքա դա այդպես լինի հայ ժողովուրդը միշտել հյուրասեր, օкնող, կամեցող ժողովուրդ է միարք է կարող է ինչ-որտեղ մենք մեկս մյուսից կնդադատում ենք բայց օկնության ժամանակ բոլորսэл վազում ենք օկնության անկախ քաղաքական հայացքներից զբաղեցրած դիրքից հայ ժողովտի իսկապես հաստնող ազգի Նաև մենք հետաքրքրված էինք բացի մեզ հաղորդումներից նաև Facebook-յան տարբեր էջերով որտեղ որ գրանցված են Իսպանիայում բնակվող մեր հայերենքիցները եւ այնտեղ մեկը մյուսին օգնության зерքեր մեկնում ვალենսիայից դուրս բնակող մեր հայերենքիցները նաեւ Մադրիդից Բարսելոնայից եւ Իսպանիայի տարբեր այլ քաղաքներից գնացել են ვალենսիա եւ այնտեղ փորձում են մեր հայերենքերին օգնություն ցուցաբերել վորոշներին տանում են իրենց քաղաքներ որոշակի ժամանակով բնակության վայր, տալու նպատակով որոշներին սնունդ, հագուստ եւ այլն եւ այլն, մի խոսքով կա այդպիսի օգնության հնարավորություն եւ հայկական միասնությունը իսկապես ցնցող է։ Հայ ոքին եւ հայ մարդկային տեսակը իհարկե ուրիշ է։ Էլ եմ ասում, մենք միգուցե ամբողջ օրը իրար մի սկրցենք, բայց երբ որ Օկնության հասնելու դուք ահ գալիս է մի մարդ ու նման աշխատում ենք ու մենք կրկին կոչ ենք անում եվրոպա բնակ մեր հայ հայրենակիցներին ուզում աբելգիա ապրել կուզում աբարիս Գերմանիա չգիտեմ որտեղ ուզում եք ապրել եթե ունեք հնարավորություն վալենսիայում ապրող մեր հայ հայրենակիցներին օկնության հասեք որտեվ իսկապես իրավիճակը ծայրահյուր ծաները եւ այնպես չի որ չգիտեմ թե թե ինչ որ ջրեղը غا ըղել մարտիկ ապրում են վարձով որվա աշխատացի հետ խոսքը մեծ ամաստության մասնո, մենք գիտենք որ այնտեղ հայ հարուստներ կան, բայց հարուստները իրանք իրենց գլխի ճարը կտեսնեն։ Դու կենտրոնացեք նոր գնացած հայերի վրա, դու կենտրոնացեք թուղթ ճունեցող հայերի վրա, որոնք ստեղից ընդեղից մի բան փացնում են, մի բան աշխատում են ու ապրում են։ Եվ հասեք օկնության։ Ողջույնս էլի բարեկամներ, միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ ցեղ մեկ հավանել կոճակ, իսկ մենք անցնում ենք առաջ։ Նիկոլ Փաշինյանը բրիքսի շրջանակներում հանդիպումները իրականացրել կարճապետ եւ նաեւ երկարապետ քննարկումներ տարբեր երկրների նախագահների եւ տարբեր այլ պաշտոնյաների հետ եւ նաեւ ամենագլխավոր քննարկումը տեղի ունեցել Կարլասել Չինաստանի նախագահի հետ, որովհետեւ Չինաստանի նախագահի հետ Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ նույնիսկ չենք հիշում թե երբ է հանդիպել, իսկ Չինաստանը շատ կարևոր պետություն է նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Չինաստանի նախագահին իարքե կհետա քրկրեր, թե ինչպիսի առաջարձակ կանի Փաշինյանը իր հետ, որովհետեւ խաղաղության խաչմերուկ կոչվածը, որը Այստոնի ռեկավալությունը ներկայացում է տարբեր երկրներին, մենք վստահ ենք, որ Փաշինյանը ներկայացրել է նաև Չինաստանի ղեկավարին, հասկանալու համար դրա վերաբերյալ իր կարծիքը։ Չինաստանը կարող է հետաքրքրված դինել դրանով, քանի որ Ռուսաստանային դաշնությունը գտնվում է բլոկադայի մեջ սահմանապակումների տեսանկյունից եւ Եվրոպա Չինական բերները հասցնելը կարծես թե որոշակի խնդիրներ է առաջացնում եւ այդ խնդիրները կարելի է շրջանցել հենց Հայաստանի Հանրապետության տարածքով, երբ որ խաղաղության խաչմերուկը կկստեղծվի, Հայաստանը կտա շատ կարճ ճանապար ադրբեջանին, Թուրքիային միանալու եւ չինական ապրանքները որոնք կգան կմտնեն ադրբեջան եւ ադրբեջանից պետք է օգևորվեն Թուրքիա, Հայաստանը կարող է դառնալ այդ կարճ ճանապարը։ Ոչ թե խոսքը գնումա, ինչպես իրենք են ասում, Զանգեզուրի Միջանցքի մասին, բացարձակ խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը տալիս է ճանապարհ, որը վերահսկում է հենց ինքը Հայաստանի Հանրապետությունը։ Բեռների մարդկանց եւ այլն ամբողջ այդ անվտանգային ամակարքը մենք ապահովում ենք, ինչպես առաջարկության մեջ է հստակեցվում։ Եվ այնտեղ ընդառապես ռուսների գտնվելու կարիքը չկա։ Մենք կարծում ենք, որ Չինաստանի նախագահի հետ այս թեմայի շուրջ պետք է հանդիպում տեղի ունենա եւ քննարկում, որտիսի հասկանանք, թե Չինաստանը ինչպես կարող է նպաստել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի խաղաղ ճանապարհով լուծմանը եւ իարկե Հայաստանի ղեկավարության առաջարկած այս խաղաղության խաչմերուկ ծրագրի աջակցմանը, որին աջակցությունը հայտնել նաեւ Իրանի ղեկավարությունը, օրինակ Իրանի նախագահ Եթան դիպմատ ժամանակ Նիկոլ Փաշնյանը Իրանի նախագահին ասաց հետեւյալը, որ մեր քաղաքական ուժի կարևորագույն խնդիրներից է Իրանի հետ ունենալ լավ հարաբերություններ եւ դրան գնալով զարգացնել։ Եվ իհարկե մենք կարծում ենք, որ եթե չլիներ Իրանը, վաղուց արդեն գործում էր Զանգեզուրի Միջանցկ կոչված այդ կերտիկը, որը ներկաացվում է իբր թե Հայաստանը ստորագրելա որ դա պետքա տեղի ունենա, բայց Հայաստանը ուրիշ բան է ստորագրել